Մեծարգո նախագահ, ես հարցս ուղում եմ պարոն Մխիթար Հայրապետյանին, հարցս վերաբերում է ռուսական հաղորդումներից, ուրեմն RTR պլանետա հերոստալիքով հերարցակվող երեկոն Վլադիմիր Սալավյովի հետ եւ Կիրակի երեկոն Վլադիմիր Սալավյովի հետ հեղինակային հաղորդումների հերարցակում Հայաստանի Հանրապետության տարածքում արգելափակելու վերաբերյալ։ Վերջերս ինձ լրագրողները հարց են ուղել, որի պատասխանը անկեղծ ասած չունեմ, բայց հարցը գտել եմ բավականին լեգիտիմ եւ հողում եմ ձեզ։ Պարոն նախարար, ինչով է պայմանավորված միայն այս հաղորդման արգելափակումը, չէ՞ որ ռուսական հերոստալիքներով, օրինակ լրագրողի պնդմամբ Կիսիլովի հաղորդման ժամանակ ոչ պակաս վիրավորական հայտարարություններ են հնչել, ինչով է պայմանավորված հենց այս, միայն այս երկու հաղորդումները արգելափակելու հարցը եւ ինչպիսի համաձայնություն է ձեռք բերվել բանակցությունների ընթացքում, շնորհակալ։ Հարցին կպատասխանի բարձր տեխնոլոգիաների եւ արդյունաբերության նախարար Մխիթար Հայրապետյանը, համեցեք բարոն Հայրապետյան։ Շնորհակալություն հարցի համար, Տիկին Ղազարյան։ Ինչպես գիտեք, շուրջ երկու շաբաթ առաջ հայտարարվեց, որ վերոնշյալ լրագրողի մասնակցությամբ հեղինակային հաղորդումները արգելափակվում են դրանց եթերի հեռարձակումը։ Այն բանից հետո, երբ ամիսներ շարունակ Հայաստանի կառավարության և Ռուսաստանի Դաշնության կառավարության միջև տեղի էին ունենում շփումներ, կոնսուլտացիաներ, միջկառավարական համաձայնագրի վերաբերյալ, արդեն իսկ մեկ անգամ առիթ ունեցել եմ այս ամբիոնից ասելու, որ կոնսուլտացիաների նպատակն է նախարձանագրելու, որ 5-րդ և 6-րդ հոդվածները համաձայնագրի խախտվել են, որից հետո նաև նշել էի ազգային ժողովում ելույթի ժամանակ, որ բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության պատվիրակությունը պետք է մեկնի Մոսկվա կոնսուլտացիաների։ Այդ կոնսուլտացիաները կայացել են եւ ես ցավով պետք է ասեմ, որ չի հաջողվել արձանագրել խախտումների փաստը, ամենայն դեպս դրա վերաբերյալ չի եղել կոնսենսուս, ինչը որի հետևանքն է փաստորեն Հայաստանի հեռուստատեսային եւ ռադիո հաղորդիչ ցանցի կողմից վերոնշյալ հաղորդումների եթերազրկումը։ Սա ամենևին չի նշանակում, որ մենք այդ բանակցություններում փակուղու մեջ ենք։ Մենք առաջիկայում, եթե ոչ այս շաբաթ, ապա հաջորդ շաբաթ նախատեսում ենք առաջարկների մեր փաթեթը ուղարկել ռուս գործընկերներին, առայն թե ինչպես ենք պատկերացնում համաձայնագրի նոր խմբագրումները։ Մենք պետք է ասեմ, որ շատ կառուցողական ենք տրամադրված, որովհետև ոչ թե մեր նպատակն է այս իրավիճակի սրումը, այլ ընդհակառակը, կառուցողական միջավայրում որակյալ առողջ բանավեճի արդյունքում ստանալ այնպիսի փաստաթուղթ, որը կաշխատի, ստանալ այնպիսի փաստաթուղթ, որտեղ ամրագրված խախտումների դեպքում կհետևեն սանկցիաներ, այսօրվա գործող կարգավորումները նման հնարավորություն չեն տալիս։ Մինչդեռ հանրային մուլտիպլեքսում գործող հայկական հեռուստաալիքները գործում են խաղի այդ կանոններով։ Մեր նպատակն է վերախմբագրել այդ համաձայնագիրը, որը հնարավորություն կտա նման խախտումների հայտնաբերման պարագայում հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովին իրականացնել մոնիթորինգ, հայտնաբերելու պարագայում խախտումները, հայտնաբերելու պարագայում կիրառել վարչական վարույթ, ասել է թե սանկցիաներ։ Ինչու է վերոնշյալ հաղորդումը եթերազրկվել կամ հաղորդումները, որովհետև ավարտեք, որովհետև կես վարկյան, որովհետև պարզապես արձանագրված են եղել վերջին ամիսների ընթացքում ամենամեծ թվով խախտումները հենց ձեր կողմից նշված հաղորդումների եթերի ժամանակ։ Պատասխանք չափազանցրած չեմ լինի, եթե ասեմ, որ հանրության լայն զանգվածների վրդովմունքն է առաջացնում մի շարք ռուսական հեռուստաալիքներով հնչող հայտարարությունները, նաև պետական հեռուստաալիքի եթերում հնչող Հայաստանի Հանրապետության ընտրված իշխանությունների նկատմամբ, եւ
Այս առումով մեր հանրությունը շատ ուշուշով հետևում է զարգացումներով, զարգացումներին եւ ակնկալում ըստ պատշաճի Հայաստանի Հանրապետության այս դեպքում ձեր գերատեսչության արձագանքը այդ հաղորդումների ընթացքում հնչած հայտարարություններին։ Համամիտ եմ ձեզ հետ, միանշանակ իսում եմ ձեր կարծիքը, ասեմ ավելին, որ հայկական պատվիրակության հիմնական փաստարկներից մեկը նաև եղել է, ընդ որում այս փաստարկները փաստերը շատ չափելի են, որ նմանօրինակ բովանդակությամբ Հայաստանի Հանրապետության և Հայաստանի ժողովրդի հույզերը, էմոցիաները և արժանապատվությունը վիրավորող բովանդակությամբ հերոստահաղորդումները կարող են նաև պատճառ հանդիսանալ հակառուսական ալիքների բարձրացման, և մենք շահագրգռված ենք, որպեսզի կազմակերպենք մեր աշխատանքը այնպես, որ նմանօրինակ բովանդակությունը, որը կարող է նաև նման հետևանքների բերել, կանխվեն։ Սրանում Հայաստանի Հանրապետությունը շահագրգռված է, և մենք մեր դիրքորոշումը կոմունիկացրել ենք գործընկերների հետ։ Ես պետք է ասեմ, որ մենք հավատով ենք մոտենում այս գործընթացին, հույս ունենք, որ մեր առաջարկները միջկառավարական համաձայնագրի խմբագրման վերաբերյալ կընդունվեն։ Եթե դրանք չընդունվեն, ապա ես իրականում չեմ բացառում հավանականություն, որ Հայաստանի Հանրապետությունը կարող է և դիտարկել այդ համաձայնագիրը միակողմանի խզելու տարբերակը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցի համար Անուշ Քլոյան, համեցեք։